որդեակին փեսա, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ պատրաստվում է ձեր կինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Եթե համաձայն եք, փեսա, բարձրաձայն պատասխանում եք. Այո, տեր հայր, տեր եմ։ Այո, տեր հայր, տեր եմ։ Որդեակին փեսա, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ պատրաստվում է ձեր կինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, տեր հայր, տեր եմ։ Եվ որդեակ իմ փեսա, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ տեր և պաշտպան լինել այս օրիորդին, որ պատրաստվում է ձեր կինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, տեր հայր, տեր եմ։ Եվ դուք, դուստր իմ հարս, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ հնազանդ լինել այս պարոնին, որ պատրաստվում է ձեր ամուսինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Եթե համաձայն եք, հարս, բարձրաձայն պատասխանում եք. Այո, տեր հայր, հնազանդ եմ։ Այո, տեր հայր, հնազանդ եմ։ Եվ դուք, դուստր իմ հարս, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ հնազանդ լինել այս պարոնին, որ պատրաստվում է ձեր ամուսինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, տեր հայր, հնազանդ եմ։ Եվ դուք, դուստր իմ հարս, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև մահ հնազանդ լինել այս պարոնին, որ պատրաստվում է ձեր ամուսինը դառնալ, և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, տեր հայր, հնազանդ եմ։ Ձեր տված խոստումը, որ միմյանց այո ասացիք, այդ խոստմանը վկա է Աստված։